գտնվում ենք Բաբաջանյան փողոցում։ Հիմա մենք պետք է վերնանցնով փողոց անցնենք։ Մենք գնում ենք Արևելյան դպրոց։ Մենք գնում ենք Լողավազան։ Արևելյան դպրոցում գտնվում է Ագարակը։ Գտնվում ենք Նուրի Բաքշանի այգում։ Մենք հիմա Արևելյան դպրոցում ենք։ Համար բերեմ լեր կնձորում շատ հայ։ Չէ, ինքը վերցրես, տեսա։ Ես անում մազը։ Ինչ է մազը։